դատավոր Մակյանն է նախագահում դատական նիստը, չեմ կարող ներկայացնել նախաքնության ժամանակ ձեռք բերված տվյալները, քանի որ ստորագրություն եմ տվել, սակայն կներկայացնեմ այն խախտումները, որ թույլ տվեց դատարության ժամանակ։ Մենք ներկայացրեցինք մեր պահանջը, որ քրեական դատավարության օրենսգրքի և հաշվանդամություն ունեցող անձանց մասին, պաշտպանության մասին կոնվենցիայով նախատեսված է իրավունքներ և պետության պարտականություններ, որ տվյալ դեպքում հաշվանդամություն ունեցող անձը ևս իրավունք ունի տալ ցուցմունք, գրի առնել իր ցուցմունքը իր ձեռքով, կարդալ բոլոր փաստաթղթերը, և մենք ներկայացրեցինք, որ դա կատարելու համար պետք է համապատասխան թարգմանին ներգրաված լինի, որը Բրալյան Ալբուբենով թարգմանի բոլոր այն փաստաթղթերը, և այդ նույն թարգմանի միջոցով, նույն ծրագրերի միջոցով, համակարգչային ծրագրի կար մենք իրազեկվեցինք, որ ինքը կարող է գրել համակարգչիչով իր ցուցմունքը և իր համակարգչով վերարտադրեն իր ցուցմունքը։ Սակայն նախագահ դատավորը նախ ասեց, որ դա իր խնդիրը չի, որ իրավունքները չի պաշտպանվել նախաքնության ցուցմունքում, որ իրան չեն տրամադրել որևէ փաստաթուղթ, այդ թվում նաև դատարանի կողմից տրված փաստաթուղթը, և դատավորը շարունակելով դա ներկայացրեց մի որոշում իմ վստահարդին, էլի թղթի տարբերակով, որ ծանոթացեք այդ փաստաթղթին, էլի նորից բաց պարզաբանվեց, որ նա չի տեսնում այդ փաստաթուղթը, որ ծանոթանա, և ցավոք սրտի բոլոր ձևակերպումները այդ փաստաթղթում, որոնք գոյություն էին, ավելի շատ խոսում էին դատավորի առհամարանքի մասին մարդու նկատմամբ, հա, ինչ որ մի տպավորություն է այնպես, որ մենք մի այնպիսի խավ ենք, որի շահերը դուք ոտնահարել եք, և մենք ուզում ենք այսօր մեր առհամարական վերաբերմունքը ցույց տանք, և նա փորձեց մի գործողություն կայնել, դու ոտքի կայնեք, տեսնելով, որ նա հաշվանդամը չի կարող կայնած կողորոշում որտեղ գտա, նստած էր պատասխանմարծի, ոտքի կայնեք, երբ որ ես կասեմ դու կնստեք, այնուհետև փորձեց վերջում մեղմել, ասելով, որ միգուցե շատ վատ ձեր հետ խոսացի, երբ որ պարոն Էրին Գոբշյանը ներկայացրեց իրականությունը ինչ է տեղ ունեցել, որ ինքը այն իրան ինչ որին մերսագրում են այդ արակները, դա իրականությունը չի համապատասխանում, նա միգուցե հասկանալով, որ դա այն անձնավորությունը չի, որի հետ կարելի էր որպես հանցագործի վերաբերվել, այն ամենաստոր հանցագործի վերաբերվել, միգուցե մտածեց, որ կարելի է ինչ-որ մի բառ ասել մեղմելու իրավիճակը, նա հայտարարեց, որ միգուցե լավ չեմ վերաբերվել ձեզ, բայց իր վերաբերմունքը, իր առհամանքը, իր առհամարական որոշումները, որ դատավարության ժամանակ արդեն այն, որ ինքը տարական իրավունքները չի ապահովում, այսինքն նա խնդրեց իր համակարգիչը, որ իրպեսի իր համակարգիչով նշումներ կատարի և փոխանցի դատավորին, այդ իր իմ խնդիրը չի, դա ինձ խեք ասում, այդ իր ձևը այս պայմ դատավորի խնդիրն է, դատավորը փաստաթղթը, որը պետք է տրամադրեր ըստ միջազգային պայմանագրի, պարտավոր էր այդ փաստաթղթերը Բրալյան Այբուբենով թարգմանել տրամադրել, ապահովել իրեն համակարգչը, որպեսզի ինքը կարա նշումներ կատարի, քանի որ սովորական քաղաքացին, որը տեստում է, կարող է թղթի վրա նշումներ կատարի, կույր մարդը դա կարող է անել համակարգչի վրա, այնուհետև նշումներ, նա չտրամադրեցին համակարգչը, թեպետ նախաքննական մարմինը մինչ որ քայլ կատարեց, ասես կտրա մոտ ապագայում կտրամադրենք այդ համակարգչը, բայց դատավորի ոչ թե միայն չտրամադրի, այլ առհամարանքը, որ գիտեք ինչն է, այն մի առհամարանքը, որ կլիներ մանկապիրց երեխայի մանկապիրց ինչ-որ անձնավորության նկատմամբ, այն նույն առհամարանքով ինքը դատավորությունը վարում էր, ես իհարկե բացատրում եմ, որ խիստ ինձ առհամարանքով մարդուն վերաբերվում, մարդը ընդամենը իր իրավունքները պաշտպանելու համար միջնորդություն անում, նա միջնորդությունը չեր քննարկում, ինչ-որ ոչերով ոչ չի կարելի, ինչ-որ ձեզ պահվածք ուներ, և այդ պահվածքի արդյունքը այն եղավ, որ մոտնես տպավորություն ստեղծես, որ դատավարությունը իմաց չունի մասնակցել, բայց պարոն Էրին Գոբշյանը որոշեց իրան մարամասը ներկայացրել են կետերը, որ իրանք մեղադրանք են առաջադրում, բացատրեց, որ ինքը ոչ մի առաջություն չունի, հա, իրականում առաջություն չունի կատարված գործողությունների հետ, և նա բացատրեց, որ այնպիսի կետեր են զետված, ցավոք տվել եմ ստորագրելու չհրապարակելու մասին, որ կարթակ ծիծաղը մարդու դգա, սիկան ինքը բնազդով այդ արարքները չեր կարող կատարել, չեր կարող մարդը տեսնի մի բան փոխանցի, եթե ինքը չի տեսնում, բայց ցավոք սրտի եմ էլ եմ ասում, որ չեմ կարող հրապարակեմ այդ նախաքնական գաղտնիքը, եթե ազգային անվտանգություն մարմինը կհրապարակի իրեն այդ փաստերը, ես մեծ սիրով կմեկնաբանեմ և կներկայացնեմ մեր դիկոշումը այդ հարցերի վերաբերյալ, որպեսզի նաև հանրությունը իրազեկված լինի, թե ինչ քայլեր են հիմա նախաձեռնում, ես ասացի, որ նաև դատաքննության ժամանակ, որպես իրավաբանել եմ դեմ էսա ինչ-որ տեղի ունենում, և որպես մարդ եմ դեմ ինչ-որ տեղի ունեցում, և մի քիչ գիտելիք ունեցող մարդ, կարծում եմ, որ չկա ոչ ոստիկանության կողմից, ոչ այլ ծառայությունների կողմից պրոֆեսիոնալիզմ, սա իրա գործին չտիրապետելու արդյունք է ընդամենը,
Իսկ մենք դատավարությունը չենք ավարտել, բայց դատավորը այդ պահված կետ իր կեցվածքը Մակյանի երևում է, որ նա բավարարել է միջնորդությունը, այսինքն սпасելու իմաստը չկա, որ հնարավոր է մերժի, նման բան վարկածը չկա։ Խոսքը վեր երկու ամսով կալանավոր մասին, ասում եմ, այնպես ինքը իրան պահեց դատավորության ժամանակ, ոչ մի դատավոր այնպես չի պահում։ Ու դա ես նաև օգտվում եմ առթից, դիմեմ են լրագրողներին, որ PR էին անում Մակյանին, որ Մակյանի նման լավ դատավոր չկա։ Թող գամ այդ դատավորին տենան, եւ ես կուզենամ այդ դատավորությանը մասնակցեմ, որ լրագրողները մասնակցում են, տերեմ դատավորը շատ լավ ապա։ Ես Մակյանի բոլոր դատական իստերին տեսել եմ մի բան առհամարակ վերաբերմունք դեպի անձանց։ Ինքը իր պաշտոնը իր վերադասները, ուրիշ ոչ մի բան չի արգում այդ մարդը։ Ոչ օրենք, ոչ սահմանություն, ոչ մարդու իրավունքներ, դատավոր Մակյանը ոչ մի բան չի արգում։ Նա մարդկային չի արգում, նա հարգում է մենակ իր վերադասներին եւ ինչ որ պաշտոնյա անձած ու մարդկանց նա հարգանք չի հասկանում ի՞նչ բանա։ Նման առհամարական վերաբերմունքը ստեյության ինչից է գալիս, որն է պատճառը, որ նա նման վերաբերմունք է ցույց տալիս։ Գիտեք, պետության ներսում ստեղծված իրավիճակից բաժանվել է պետության բնակչության երկու մասի, մի մարդիկ, ով որ պետական պաշտոնյաներն են, բացասական վերաբերմունք աս այդ անձանց, ով որ կատարել են այդ արարքները, եւ կամ մարդիկ, որոնք հասկանում են պատճառները այդ արարքների կատարման, միգուցե կարեցանք են արցում, այսինքն դատավորը այն կարգավիճակն է, որ ունեցող անձը, որ պետք է անաչար մնար, ինքը պետք է կանգնի հետ կայնած մնար, եւ որ ես որպես փաստաբան կարող ենում եմ իմ սուբյեկտիվ զգացմունքները պայեմ, ինչ չեմ ուզում թափեմ դուրս, դու դատավորին չես նման ձև վարվում քեզ, սա ակնհայտ է, որ դատական համակարգը չի գործում, դատավորները ոնց որ իրենց այդ ելնելով իրենց պաշտոնից, իրենց կարգավիճակից, փորձում են պաճիշ գործողություն անձանց նկատմամբ կիրառել։ Սա դատավարություն չի, սա պաճիշ գործողությունը անձի նկատմամբ։ Էլի թող ինքը որոշում կայացներ խափամիջոց կալան կտրելու, բայց դատավարությունն էս վայրը, որ զգայն, որ այդ մարդկային հարաբերություններ կան, այնտեղ մարդկային հասկացողություններ չկան։